Իրավունք հեռուստաընկերության հարգելի հեռուստադիտողներ, այսօրվա մեր հյուրն է բանաստեղծուհի Անահիտ Վարդանանցը։ Բարև ձեզ, տիկին Վարդանանց։ Բարև ձեզ։ Վարդանանց ազգանունն ընկալվում է որպես կեղծանուն, քանի որ մեր օրերում ավելի ընդունելի է յան վարչավորության հայկական ազգանունները։ Հետևաբար ենթադրելի էր, որ Վարդանանցը բանաստեղծուհի Անահիտի բանաստեղծական կեղծանունն է, ինչպիսին իրենց համար ընտրել էին Չարենցը, Տերյանը, Բակունցը և այլք, որքան հասկանում եմ, ոչ։ Այո, դուք ճիշտ եք նկատում, Վարդանանցը իմ գրական կեղծանունը չէ, այլ իմ իսկական ազգանունն է, ավելին, այն իմ տոհմական ազգանունն է, իր իսկապես էլ մեզանում առավել քիչ են հանդիպում անց, ենց, ունց, վերջավորություններով ազգանունները, և դրանով իսկ իմ ազգանունը տարբերվում է մեծամասնության ազգանունից, և անմիջապես աչքի է զարգնվում, այնպես որ լրացուցիչ գրական կեղծանուն ունենալու անհրաժեշտություն չեմ տեսնում։ Ով եք դուք և որտեղից եք գալիս, կպատմեք ձեր արմատներից։ Ես մի մարդ եմ, որ սիրում է խաղաղ ապրել, դիմացինիս մարդ տեսնել և ապրել հզոր հայրենիքում, ինչպես բոլոր հայերը ես եմ գալիս անհիշելի ժամանակներից, կարճացնում այսքանը կարող եմ ասել իմ մասին։ Առհասարակ չեմ սիրում խոսել իմ մասին, բնականաբար մեզանից յուրաքանչյուրին է հետաքրքրում իր տոհմի ու գերդաստանի, իր ընտանիքի պատմությունը։ Մենք ուզում ենք իմանալ, թե ովքեր են եղել մեր նախնիները, որտեղ են ապրել և ինչով են զբաղվել։ Շատերը սկսում են փորփրել անցյալը, հետաքրքրվում են, մեծերին հարցնելով կազմում են իրենց տոհմածառը։ Այդպես էլ ես էլ հարցուփորձ արեցի հարազատներիս ու բարեկամներիս շրջանում, հատկապես տարեցներին, և ինձ հաջողվեց հասնել մինչև պապիս պապում, որի անունն էլ դարձել է մեր ազգանունը, այդպես կարողացա հասնել մինչև 19-րդ դարի առաջին կեսը։ Պապիս պապը, Վարդանը, ապրել է պատմական Հայաստանի մեծ հայքի պարսկահայկ նահանգում, ներկայիս Իրանի Խոյ քաղաքում։ 1923 թվականին Խոյի և Սալմաստի հայերից շատերը ներգաղթել են Հայաստան և բնակություն հաստատել ներկայիս Հայաստանի տարածքում, մերոնք ընտրել են Երփին գյուղը, ներկայիս Վայոցձորի մարզում։ Իմ պապ Վարդանն ունեցել է 3 որդի՝ Կարապետ, Գևորգ, Աբետի սաններով։ Վարդանը հայտնի առևտրական է եղել, և երբ կինը վաղ տարիքում մահացել է, ազգամիչյան բախումներից և միջկրոնական հալածանքներից խուսափելու նպատակով երեխաների հետ տեղափոխվել է Երփին գյուղը։ Լինելով քրիստոնյա, նա իրենց փաստաթուղթերը ի պահ է տվել եկեղեցուն, ինչպես պատմել են գյուղի տարեցները։ Հենց նրանից էլ կարողացա ճշտել տոհմական ազգանունս և վերականն էլ։ Ձեր գրած առաջին բանաստեղծությունը, հիշում եք։ Ես սիրում եմ քո աչքերը, որ լցված են լույսի շողով, ու սիրում եմ քո շուրթերը, որ պատված են սիրո դողով։ Գուցե զարմանալի թվա, բայց հիշում եմ, որովհետև պատմություն ունեմ։ Այս գրել եմ 5-րդ դասարանում, երբ մասնակցել եմ Հայ գրականության առարկայի Հանրապետական Օլիմպիադային։ Այս բանաստեղծությունն եմ ներկայացրել, որը լավագույնն է ճանաչվել և դրանով Օլիմպիադայում հաղթել եմ։ Ձեր Facebook-յան գրառումները, որոնք յուրօրինակ ասույթ են, հաճախ են վերածվում բանաստեղծության, թե բանաստեղծություններից են մեզ բերված օրինակներ բերեմ, ինչպես ակնթարթը ամբողջ կյանքս հրաշք է, թխուն լույսի նման, կամ երբ կյանքն ավելի շատ է սիրում, քան դրամաբանությունը, միայն այս դեպքում ես հասկանում իմաստը, ևս մեկը, և ժամանակը հասունանում է, կամ դու ես դառնում ճակատագրի տերը, կամ ճակատագիրը դիրանում քեզ։ Արդյոք սրանք այն խտացված մտքերն են, որոնք դառնում են բանաստեղծություն, պատում հրապարակախոսություն։ Գիտեք, հեշտ չէ լինել բանաստեղծ, այն էլ հայ բանաստեղծ, որն ապրում է մարտահրավերներով ու սպառնալիքներով լեցուն մեր օրերում, պահեր են լինում, որ ինչ-որ մի լավ բանից ներշնչվում ես, մտմտում ես, առաջին տողն էլ անընդհատ հնչում է մտքիդ մեջ, և ահա ուրվոր է պտի մի գեղեցիկ բանաստեղծություն ծնվի, բայց մի տխուր գրառում է աչքից զարնվում, աչքի պոչով հեռուստատեսային ինչ-որ զայրացնող մի հաղորդում է աչքովը տնկնում, հեռախոսով մի տխուր լուր ես լսում և ներշնչանքից մնում է միայն առաջին տողն ու դառնում ասույթ։ Լինում է և հակառակը, երբ առանձին մի միտք, որ հենց որպես ասույթ է մտահղացվել, հետագայում նորից ես կարդում, դառնում բանաստեղծության շարժիչ ուժը կամ արտացվող հիմնական ասելիքը։ Մի խոսքով չեմ կարող ասել, թե իմ գրիչը որտեղից կսկսի և ուր կտանի, երբեմն միտքս չի հասնում նրա հետևից, երբեմն էլ
վազանց է կատարում, հետևում թողնելով նրան։ Աղոտքի լեզուն հայրենն է, ասում եք դուք։ Ձեր բանաստեղծությունները եւս երբեմն աղոտքի նուրբ շապիկ են հագնում։ Այս առումով շատ տպավորիչ է ձեր մայրիկին նվիրված բանաստեղծությունը, որից մի փոքր հատված կմեջ բերեմ։ Մամ, բարերս առաքյալների նման խոնարհվեցին Բերութիանը տարած։ Մամ, պատարագը մտքից քո աչքերի գույնն ունի, արծաթացող խնկաբույր լույսիդ։ Շնորհակալություն։ Այո, անկասկած, հայրենն է աղոտքի լեզուն։ Եվ մայրս էլ իմ աղոտքների օրհնությունն Արհավաճյանն է։ Նա իմ երկնային պահապան հրեշտակն է և ապրածս կյանքի լույսն ու սկզբունքը։ Կարև, կանամպեր ու վերևում սառած երկինք։ Իսկ դրանց ներքո ապրող զինվորներ, որոնք հաղթել են սպասումին, հույսին, հավատին, սիրուն ու կյանքին, երկրի անսաման տարածության ու տիեզերքին։ Եվ դուք ապրում եք, դուք կաք։ Ցուրտ տխրություն է Եռաբլուրի բարձունքին։ Վիշտը սահման չունի, կոկորդը սեղմում է զսպանակի պես։ Ձեր արձակ բանաստեղծություններից է մեր բերումս։ Այնքան նուրբ եք ներկայացրել տիրող փոխվերգությունը, որ մեր կոկորդն էլ է սեղմվում։ Եվ ընդհանրապես, որքան նուրբ է մատուցված թեման, այնքան խոցելի է։ Նուրբ խոսքը կառույցն ու կերպ ավելի ազդեցիկ են, այնինչ այսօր շատ բանաստեղծներ որտեգրել են ճակատային ասելիքը։ Նախ շնորհակալ եմ, որ այդպիսի բարձր գնահատանքի եք արժանացնում։ Չգիտեմ, թե ինչով են խոցելի։ Համենայն դեպս, այնպիսի նուրբ ու զգայուն թեմայի, ինչպիսին վերջին մարդակուլ պատերազմում մեր զոհված տղաների հերոսական ողբերգությունն է կամ ողբերգական հերոսությունը, անհնար է այլ կերպ պահրադառնալ։ Այլ կերպ լալահարաճ ողբասություններն են, որոնք իմը չեն։ Սակայն ես չեմ քննադատում կամ մեղադրում դրանց հեղինակներին։ Այսօր ցավոք սրտի, դրանք էլ են պահանջված, որովհետև մեր ներկա իրականությունը դժբախտաբար այնպիսին է, որ հայոց հողում դարձյալ թարմ շիրմաթմբեր են, և շտակիր մայրերին ու հարազատներին մխիթարության ու սփոփանքի խոսքեր և հոգու արիության մաղթանքներ են հարկավոր։ Այսօր մեր ազգի գլուխը իր որդիների կորստից, պարտվողական ու անկումային տրամադրություններից խոնարհված է, և պատերազմական թեմաներով գրող իմ գրչակիցները փորձում են բարձրացնել հայոց ոգին, ինչը միանգամայն ողջունելի է, հատկապես նկատի ունենալով, որ իրենք բանաստեղծներ այդ առումով առանձնապես մի նախանձելի վիճակում չեն։ Առհասարակ այնպիսի ժամանակներ են, որ քաղաքավարի ու կիրթ մոտեցումը, նրբանկատությունն ու նրբավարությունը նվազել են, թե մեր հասարակական հարաբերություններից և թե միջմարդկային շփումների ոլորտից։ Այս հանգամանքը որոշ չափով իր ազդեցությունն է թողնում նաև գրողների գրական ստեղծագործական կյանքի վրա։ Մի ուրիշ հանգամանք էլ կա։ Ամեն մի հեղինակ ինքն է ընտրում իր գեղարվեստական խոսքի նրբությունն ու կոպտությունը, իր խոսքն ու ասելիքը ուղիղ ու բաց տեքստով է և ավելի նրբորեն է շարադրում և ընդհանրապես ասելիքի մատուցման ձևը։ Դա և կարող է լինել հեղինակային ձեռնագրի ու ոճի մի մասը և կարող է պարտադրել հենց ասելիքը։ Լինում է և այնպես, որ ես ինքս էլ եմ տուրք տալիս ճակատային ասելիքին, թեև մեծամասնամբ գերադասում եմ ավելի նուրբ ձևով մատուցել, որպեսի ծանր, դաժան, երբեմն նաև կոպիտ խոսքն ու դառը իրականությունը ոչ մեկի սրտում ծանր ներազդեցություն չունենան, կամ որևէ մեկին անզգուշաբար չվիրավորեմ։ Դուք նաև հրապարակախոսական ակնարկներով եք հանդես գալիս, հատկապես վերջին մեկ տարվա իրադարձությունների վերաբերյալ ձեր ակնարկները ձեր էջի հետևորդներին քաջածանոթ են։ Դարակազմի գլխապտույտ արագությամբ սլացող մեր ժամանակները անտարբեր չեն կարող թողնել մեր հայրենիքի ու պետականության, նրանց անցյալով վիճակով և ապագայով մտահոգ հայ մարդուն, առավել ևս իրեն հարգող մտավորականին։ Անհամեստ թող չհնչի, անձամբ ես ինձ չէի հարգի, եթե բախտորոշ մեր ժամանակներում ես իմ ձայնը չվարձացնեի մեր հասարակության մեջ նկատվող անարդարությունների ու հողի բարքերի վերաբերյալ, մատս չդնեի զարկերակին, սեղմելով ցավոտ վերքերը, մեր ժողովրդի ու երկրի գլխին կախված սև ամպերը ցույց չտայի, թե որքանով են իմ կարծիքն ու տեսակետները ազդեցություն թողել տվյալ ժամանակի իշխանությունների իրական քաղաքականության վրա, էական չէ։ Դա մտավորականի խնդիրը չէ, քաղաքական գործիչների խնդիրն է։ Իսկ ես քաղաքական գործիչ չեմ։ Կարևորն այն է, որ ես իմ համեստ ազդեցությունն եմ թողնում հայ հասարակության մտածելակերպի ու հասարակական կարծիքի ձևավորման վրա։
Մեզ այնքան քիչ բարեր են հարկավոր կարևոր բաներն արտահայտելու համար, իսկ մնացած բոլոր բարերը պետք են սոսկ որպես մերան գրել եք դուք։ Իսկ այդ քիչ բարերը նրա համար եք օգտագործում, որ տակն ու վրա անեք մարդու հոգին։ Ձեր այս երկու բարերը խտացված ողբերգություն է բացահայտում։ Այդպիսի քիչ բարերով դուք նաև լուսավոր տողեր ունեք, որոնք նույնչափ ուզիչ են ու սրտառույճ հոգին տակն ու վրա անեք։ Շատերի համար գուցե զարմանալի ու անհասկանալի թվա, բայց ես շատերի նման հատուկ նպատակով չեմ այսպես գրում, որ տպավորություն գործեմ, ուրիշների հոգին տակն ու վրա անեմ և այսպիսով էժան հեղինակություն ձգտեմ։ Ես ապրում եմ տվյալ պահով, հույզերի ու զգացմունքների ալիքն է անցնում իմ սրտի միջով, որից այդ պահին իմ հոգին տակն ու վրա է լինում, և այն, ինչ գրում եմ, սոսկ սառցալեղան երևացող մասն է։ Ոչ ոք չի իմանում, թե խորքերում ընկնվածը որքան մեծ է։ Ինչ վերաբերում է քիչ բարերով արտահայտվելուն, ապա դա իմ բնավորությունն է, որը դարձել է նաև ստեղծագործության իմ ոճի մի կարևոր մասնիկը։ Աշխատում եմ չխլել մարդկանց ժամանակը, ինչպես կյանքում, այնպես էլ գրելիս։ Համացանցի դարաշրջանում ենք ապրում և մարդիկ պարզապես թերթելով են անցնում երկարաշունչ գրությունները։ Ոմանք իսկապես էլ ժամանակ չունեն, որ երկար բարակ գրածները կարդան, ոմանք էլ ցանկություն կամ տրամադրություն չունեն, և ինչ որ բան գրելուց առաջ գրողը պետք է աշխատի խտացնել իր ասելիքն ու նոր գրի։ Ոչ մի ժամանակ շատախոսությունը հաճույքով չի ընդունվել։ Մարդը կարող է շատ խոսել, բայց այնքան հագեցած, որ հաճույքով ժամերով կարող ես լսել, բայց շատախոսներին լսողը անհամբերության նշանները ցույց տալիս։ Լույսի, բարության և գեղեցիկի մասին անվերջ բանաստեղծող Անահիտ Վարդանանցը նաև զայրանալ դիտել։ Նրա բանաստեղծությունները կարող են լինել նաև ցասումով լեցում։ Լիցքաթափեք հեռախոսները բոլոր և կանգնեցրեք բոլոր ժամացույցները։ Լռեցրեք շներին համեղ ոսկորով, փակեք ու մոռացեք դաշնամուրները։ Ջութակի լարերը կտրեք ակցանով, խեղդեք էկլերներն ու ռուլետները, երախները թրջեք 50 գրամով, աղավնիների նուրբ պարանոցները, կապեք երկնքի սև ժապավեններով։ Ինձ վաղուց չեն զարմացնում մարդկային լկտիությունն ու ստորությունը։ Ես վաղուց գիտեմ, որ դրանք սահման չունեն և մեր շուրջ բոլորն են։ Անկեղծ ասած, հիմա զարմանում եմ, երբ իսկական մարդ եմ տեսնում, ազնիվ, անկեղծ, բարի, լուսավոր էությամբ։ Այսօր մարդ տեսակը հազվագյուտ երևույթ է դարձել։ Ամենքն են ձգտում իրենց ողջ կյանքի ընթացքում ճանաչել կյանքը, յուրաքանչյուրն իր մտածելակերպին ու պատկերացումներին համապատասխան։ Մեկին մի քիչ շատ, դա հաջողվում է, մեկին ավելի քիչ։ Թե որքանով է ինձ հաջողվել ճանաչել իրական կյանքը, ես չեմ կարող ասել, բայց իմ ճանաչողության արդյունքները ես հանձնում եմ թղթին, թող ընթերցողն ինքը որոշի, թե գեղեցիկը, բարին ու լույսը ինչպիսի դրսևորումներ ունեն։ Իսկ զայրույթը մարդուն բնորոշ հատկություն է, ես որպես բանաստեղ դրանից ոչ ամաչում եմ, ոչ էլ վատ զգում։ Ի վերջո բանաստեղծնել է մարդ, որ հասարակությանը հուզող ինչ-որ իրադարձությունից կամ տարածվող անհեթեթ ու վտանգավոր մտքերից կարող է թեթև բարկանալուց մինչև կատաղության հասնելու բոլոր փուլերն ապրել։ Դե հիմա ասացեք, խնդրեմ, ինչպես չզայրանամ, որ այսքան երիտասարդ զոհեր ունեցանք, նրանցից ամեն մեկը մի տան ճրակ, ամեն մեկը մի կիսատ սեր թողեց ու անավարտ երազանք, և ամեն մի սկացող մոր ու քրոջ հետ ես էլ եմ լալիս ատամներս սեղմատ, ինչպես զսպեմ ինձ, որ քաղաքում երիտասարդ հաշմանդամի եմ տեսնում, ու չգիտեմ զայրուրդս ում ուղեմ, իշխանություններին, աշխարին, թե Աստծուն։ Չէ, բանաստեղծի զայրուրդն իր աշխարի նման տարբեր է։ Բանաստեղծի զայրուրդը մի նամակ է, որի ծրարի վրա հասցեց չկա, միայն հետադարձ հասցեն է բանաստեղծի սիրտն ու հոգին։ Լույսի, բարու գեղեցիկի մասին գրելու համար պետք է ճանաչել չարը, տգեղն ու ստորը։ Անահիտ Վարդանանցը հրաշալի է ճանաչում կյանքն իր բոլոր դրսևորումներով։ Դրա համար նրա գեղեցիկը պինդ է, կյանքով թրծված։ Իրավունք հեռուստաընկերության հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ մենք այսօր հյուրընկալվել էինք բանաստեղծուհի Անահիտ Վարդանանցին։